Երբ դու նայում ես Հայաստանը լքելու տարբերակը, դու պետք է մի բան հաշվի առնես, որ պատմականորեն հարյուրավոր տարիներ, հազարավոր տարիներ քո նախնիները, իսկ իմ եւ ձեր նախնիները մոտապես մի 2000 հայ են, ամեն մեկից նախնին, գենետիկ ծառը ավելի շատ, այո։ Նախնիները այս տանջանքների մեջով, այս հալածանքների մեջով, այս ճնշումների մեջով եկել գենը հասցրել են քեզ, ամենաոչ ձեռնտու ազգն ես եղել տարածաշրջանի, ամենաշատ ճնշվող, բայց մարդիկ հասցրել են քեզ այսօրվան ու հենց քո վրա պետքա կտրվի էդի։ Որովհետև հենց մեր օրոք, մեր սերնդի օրոք ծնվել է Նիկոլ անունով մի հայ տղամարդ, որը այսօր հայտարարել է հենց այստեղ Հայաստանում, որ այս տարածքում երբեք վերջին շուրջ 1000 տարվա ընթացքում չի եղել մի ժամանակաշրջան, որ հայերը 90% կազմեն։ Սա, չգիտեմ, սա ինչ հայտարարություն է։ Երբ մենք ասում էինք, որ նա ուզում է մարդիկ Հայաստան օտարերկացիներ բերել, հարևան ազգի ներկայացուցիչներին, չեմ ուզում անունները միշտ ասում է սուտ է։ Ասում էր սուտ է։ Հիմա բացում է թեմա, որ մենք միայնակ չենք ապրել, մենք գիտենք իր մոդելները ոնց է գալիս, բայց սա մեր գնահատականն է։ Ինչպես կարող է մի մարդ փոխի մեր բոլորի ճակատագիրը վատ իմաստով, էլ մենք ինչի համար ենք ստեղ։ Մենք պետքա փոխենք մեր ճակատագիրը, ինքը պետքա չորոշի, մենք ոնց պետքա ապրենք։